Բարև ձեզ, հիվանդը ունի ուրեմն ծնկան հոդերի ցավեր եւ լարվածություն ծնկան շրջանում։ Ուրեմն ինչպես այստեղ տեսնում ենք, նախ ձախ ծունկը, մենիսկները նայում ենք, միջային մենիսկը, այստեղ նորմալ է, հա, այս եռանկյունին է հիմնական, ինքը գույնը լավ է, էխոգեն է։ Իսկ մյուս ծունկը, այսինքն աջ ծունկը, տեսնում ենք, այստեղ մենիսկը լրիվ շարքից դուրս է եկել, այսինքն ինքը հետերոգեն է գույնով, մաշվածություն կա եւ ինքը էքստրուզիա կա, այսինքն ինքը տեղից դուրս է եկել, էլի պոկվել է մի տեսակ, գնացել է, բարձրացել է վերով, հա, այստեղ լրիվ ինքը այս տարածքը մենիսկն է լցնել։ Բացի դրանից ինքը այստեղ կա նաեւ ուրեմն հեղուկի կուտակում, այսինքն բուրսիտ եւ սինովիալ հեղուկի կուտակում, աջ ծնկում, եւ այս հատվածը լրիվ հեղուկի կուտակում է այստեղ, լավ հեղուկ է կուտակված, այսինքն հոդի բորբոքում է, բուրսիտ, սինովիտ, սինովիալ հեղուկի կուտակում, մենիսկի էքստրուզիա, իհարկե բոլորը ավելորդ քաշի եւ արտրոզի, այսինքն մաշվածության հետևանքով է, դրա համար անպայման պետք է խորհուրդ տանք հիվանդին, տեսնում եք ինչպես բորբոքել է, անպայման ֆիզիոթերապիա անի, դեղորայք խմի եւ շատ կարեւոր է քաշը իջացնի եւ օժանդակ ֆիզիոթերապիա անի, որպեսզի հնարավորինս արագ լինի վերականգնումը եւ ամեն ինչ լավ լինի եւ անպայման վարժություններ պետք է անի, դա էլ անբաժան մասնիկն է այս հիվանդության բուժման։